Վարո, ես առաջարկում եմ մի քանի նոր վարորդներ ընդունեք աշխատանքի։ Թողնար փոխարինելու քշեն, թե չէ մի սուտ կաքշելը դժվար է։ Էդ ախր այդքան էլ հեշտ գործ չի, կարո։ Եթե տավքոնը սկսեցին երկուսով քշել, սաղորը բազաների մեջ է կրնելու։ Մեկը ջարդելու է գցելու լաբարնիկի վրա։ Գիտեմ էլի, որ առաջ անգամ չի։ Դե որ տենց հա, ուրեմն պետք է բացակայությունների հարցը խիստ դնել։ Ո՞վ սմենի չի գալիս, փոխարինել։ Հա, վաղուց պետք է մի քիչ խստություն մտցնել։ Լավ, դու ստե գործերին նայ, ես մի քիչ վրազեմ գործ ունեմ։ Գնա վիրիկունը կխոսանք։ Նանա, ի՞նչ է եղել։ Ой, шеф, գլուխս է ցավում։ Նա դե խմի։ Շեֆ, գիտես, որ ինձ չի կարելի դե խմել։ Չի կարելի։ Քեզ հազար ասեցինք, ֆիզարթակուրտ վերցրու, գնա նստի տունը։ Այդ քո գործը չի, հա։ Դու չպիտի որոշես, թե ես ինչ պիտի անեմ։ Օֆ, հավես չունեմ հա քո այդ վիճելու, գնամ գործերս անեմ։ Շեֆ ջան, երբ ժամանակ կա, ես ինքս ֆիզարթակուրտ կվերցնեմ, իսկ հիմա ես ի վիճակի եմ աշխատելու։ Ոնց կուզես, Նանա ջան։ Հա, բանալին դստուր։ Ի՞նչ բանալի։ Ավտոյի սպանալները կարապետը մի ժամ առաջ պետք է վերացնել այստեղ։ Շեֆ, կարապետը ինձ ոչ մի բան էլ չի տվել։ Որո՞ դու դրան նայ, հա։ Այդ հաստոգելու խարը մի հատ բան ես ասում, սենց խայտառակ անելու, քաշելու է։ Բաժանորդն անհասանելի է։ Հեռախոսել անջատելա։ Վայ կարապետ, ես քենին մարդ հասողին հերն եմ անիցել։ Ой, գլուխս։ Ой, գլուխս։ Երազ դառնա։ Շևջան ասուվարին։ Դես ոնց են սարքե, յուվիլերի գործ է, մի հատ փչեն ու վսյո։ Լավ, դրա ժամանակը չի։ Էն կարապետին տեսել ես իմ ավտոյով։ Չէ, չեմ տեսել։ Որը բալավ այդ հաստագլու խուրը գնացել։ Ավտոս տվել էի, որ տանեի բալանսիրով կին Աշոտի մոտ։ Լինես թե ավտոն էլի թարգի։ Գնանք մի հատ տենանք ընդեղա թե չէ։ Աստորեն ի՞նչ է պարզում տիկին ալվարդ, որ այսօր աղպը երկու ժամ ուշացումով են տեղափոխել։ Հա, ու հետն են աղպի կեսը թափել են շենքի մուտքի մոտ ու գնացել, ոչ էլ հավաքեցին։ Ես այդ հարցով կզբաղվեմ տիկին ալվարդ։ Ցոլակ ջան, մեկ էլ որ գնաս թաղապետարան, հիշեցրու, որ շենքի մուտքերի մոտ լույսեր տեղադրեն, թե չէ գիշերով գալիս ես մութ ա։ Անպայման տիկին ալվարդ, անպայման։ Կներեք տիկին ալվարդ, մենք հետո կխոսենք։ Հայ շեֆ ջան, ի՞նչ կա։ Չկա այդ ախմախը, Աշոտ ասում է, որ երկու ժամ առաջ է դուրս եկել այստեղից։ Լսի, դրա ձեռին զանգել ես։ Թող բա, ի՞նչ եմ արել, մեռա զանգելով, հեռախոսը անջատել է։ Արա իմ խելքը ասա, ես ի՞նչ խելք արեցի, որ այդ ախմախին ավտո տվեցի, հա։ Ես քո արա, ի՞նչ անենք, վա։ Շեֆ ջան,
Արի, տարածքով մի հատ ֆրֆրանք։ Հերո գնացած չի լինի։ Գնանք, բան չունեմ ասելու, բայց խելքս բան չի կտրում։ Էդ հիմա ես ինձ որ մի ջայնամնա լրվե մնացե։ Դեսս կայնելը ոչ են գտնի, արի մի հատ սենս կրուկ անենք։ Լավ, նստի գնացինք։ Aziz bana masın. Nasıl nasıl maştan gına kev kaşın girer et. Ağır o gördün ay. İskvret pohka. Poh. A poh ni çöstanı makçı. Vapşim gına ha, zamana kısmı çaksın. Lan atacı. Verçen poşmanelu es. Ara bala vin çeğe ve tahmakı. Şevcan, martes gıtı hafta ez daveren. Tesar inç